Բարի լույս բոլորիդ սիրելիներ, այսօր նոյեմբերի 7-ն է եւ այսօր հերթական նախաճաշի ժամն է։ Սիրելիներ, ինչ ենք մենք ուզում այս կյանքում։ Արդյոք մենք ուզում ենք, որ այս կյանքը շահենք, այս աշխարհը շահենք։ Այսօր աշխարհի շեշտադրումները դրա վրա են։ Մարդը աչքերը բացում է եւ ուզում է, որ ամբողջ աշխարհը իրենը լինի։ Ինքը լինի միլիոնատեր, ինքը ունենա լավ աշխատանք, լավ բիզնեսներ, մարդիկ բոլորն իրեն ճանաչեն, մի խոսքով հայտնի մարդ լինի աշխարհի սահմանների մեջ։ Բայց քրիստոնյաների սպարագային այդպես չպետք է լինի։ Մեր նպատակը պետք է լինի ամեն ինչ անել, որպեսզի Աստծուն ճանաչենք եւ Աստծո կողմից ճանաչված լինենք։ Սա է թերևս պատճառը, որ շեշտադրումները փոխվում են կյանքում եւ մենք ի տարբերություն աշխարհային մտածողների շեշտադրում ենք այն, որ անենք մի բան, որ Քրիստոսին շահենք։ Անենք մի բան, թեգուզ եւ մեր անձից տանք, բայց կարողանանք շահել այն կյանքը, որ Քրիստոս մեզ պարգև։ Ահա տարբերությունը եւ այս տարբերության մասին է այսօրվա նախաճաշը, սիրելիներ, Ղուկասի ավետարանի 9-րդ գլխից, որտեղ Տեր Իսուս Քրիստոս մեզ լավ բաներ է սովորեցնում։ Ուրեմն, եւ Տերը ամենքին ասում էր. Եթե մեկը կամենում է իմ հետևից գալ, թող ուրանա իր անձը եւ մշտապես վերցնի իր խաչը եւ գա իմ հետևից։ Որովհետեւ ով կամենա իր կյանքը փրկել, այն կկորցնի, իսկ ով իր կյանքն ինձ համար կորցնի, այն կփրկի։ Ինչ օգուտ է մարդուն, եթե աշխարհը շահի, բայց իր կյանքը կորցնի ու կործանվի։ Որովհետեւ ով ամաչի խոստովանել ինձ եւ իմ վարդապետությունը, մարդու որդին էլ կամաչի նրա համար, երբ գա իր փառքով եւ իր հոր եւ սուրբ հրեշտակների փառքով։ Բայց արդարև ասում եմ ձեզ, թե այստեղ գտնվողների մեջ կան ոմանք, որոնք մարդ չպիտի ճաշակեն, մինչև որ չտեսնեն Աստծո արքայությունը։ Այո, սիրելիներ, նախաճաշը այսօրվա տիրոջ արքայությանը հասնելու համար է։ Այսինքն, ինչպես որ մենք սնվում ենք, որպեսզի օրվա ընթացքում լավ աշխատանք կատարենք, չտկարանանք մեր գործի մեջ, մեր էներգիան, մեր ուժը, մեր տրամադրությունը տեղին լինի, այդպես նաև մենք հոգևոր սնունդ ենք ստանում, որպեսզի մեր նպատակը մեզ տանի տիրոջ արքայության մեջ մտցնի։ Իսկ որտեղ է այդ արքայությունը? Հենց այստեղ։ Այնտեղ, որտեղ մենք ձևավորում ենք Աստծո հետ փոխհարաբերություն, որտեղ մենք ասում ենք, որ Տեր, մեր անձից թեգուզ մի բան թող պակաս լինի, բայց այն, որ քեզ պիտի տեսնենք մեր անելիքների մեջ, դա ամենակարևորն է։ Ինչ օգուտ, եթե աշխարհը շահենք, բայց մեր անձը կորցնենք։ Տեր Իսուս Քրիստոս մեր անձի փրկության բանաձևն է տալիս, դեղատոմսն է տալիս, ասելով, որ այսօր, սիրելիներ, ձեր անձի մասին մի մտածեք, մտածեք Քրիստոսի մասին, եւ այն, ինչ որ դուք անում եք, հավատացեք, ձեր անձին վնաս չի տալու այդ դեպքում, որտեղ դուք շահելու եք Քրիստոսին, իսկ որտեղ Քրիստոս, այնտեղ երկնային արքայությունը համարեք սկսված, սկիզբը դրված։ Ուրեմն նախաճաշեք այսօր, ձեր միտքը ձեր հոգին աղոթքով տվեք Քրիստոսին, ասելով, որ Տեր, միայն եւ միայն քո ներկայությունն եմ ուզում այսօր իմ անելիքների մեջ, որպեսզի չսայթակեմ, չսխալվեմ, մեղքի մեջ չընկնեմ, այլ կարողանամ հարգով, արձաճակատ, հանգիստ խղճով, խաղաղ մտքով հասնեմ իմ նպատակների իրականացմանը, այն նպատակների, որոնք միայն հաջելի են եւ ցանկալի են Տիրոջ կողմից։ Եվ սա էլ կլինի ձեզ այսօր ուղեցույց, որպեսզի օրը անցկացնեք Աստծո ներկայության մեջ։ Ես մաղթում եմ Տիրոջ խաղաղությունը ձեր հոգուն, ձեր մտքին եւ Տիրոջ լույսն ու իմաստությունը, որպեսզի կարողանաք Աստծուն փնտրել եւ Աստծո միջոցով։ Թեկուզ եւ ձեր անձից ինչ որ մի բան օգվի, չհասցնեք այն ապահովել, իմացեք, որ Աստծուն ուրախություն եք տալիս դրանից, որովհետեւ մի բան շահելու համար մի բան պիտի պատրաստ լինենք կորցնել կամ տրամադրել։ Տրամադրեք ձեր անձերը եւ կշահեք երկնքի արքայությունը։ Աստված օրհնի ձեզ բոլորին։